Գողություն այս արդու ձեզ բոլորդ, Դեր Իսուս Քրիստոսի անունով բարի եկածեք։ Աստուծո խոսքեն գուզեմ գարտալ թուղթ առ Եփեսացիս 6-րդ գլուխ։ Թուղթ առ Եփեսացիս 6:1-4։ Որդիներ, ձեր ծնողներուն հնազանդ եղեք գերոչմով, վասնզի այդ է արժանա։ Բադվեք ու հայրդ ու մայրդ, որ առաջին բադվերանքն է խոսնումավ, որվեսի քեզի աղեք ըլլա, ու երգան գյանք ունենաս երգրի վրա։ Եվ թուք հայրեր, ձեր որդիները մի փարգացնեք, հաբա զանոնք մեծուցեք դերոջը վարժությունով ու խրադով։ Օրհնյալ ըլլա Աստուծո խոսքը, թուք դար Եփեսացիս 6-րդ գլխուն 1-4 համարները։ Այսօր հունիսի 3-րդ կիրագին է։ Հունիսի 3-րդ կիրագին քրիստոնյա աշխարը այսօր գտնում է հայրերու օրը։ Այսօր եկեղեցին գտնում է հայրերու օր։ Մայիսի 2-րդ կիրագին ունեինք մայրերու օր։ Իսկ հունիսի 3-րդ կիրագին, որ այսօր է, հայրերու օր։ Բայց ինչպես է սկսավ հայրերու օրը։ Միացյալ Նահանգներու մեջ Գաբրիել անձը ամուսնացած էր։ 5 զավակներ ուներ։ 6-րդ զավակին ծննդաբերության իր դիգինը մահացավ։ Հիմա դամ մեջ կա հայրը և 6 զավակներ։ Այս անձին անունն էր Ուիլյամ Սմարթ։ Սմարթ հայերեն լեզվի մեջ սրամիտ ասել է։ Սմարթ, սրամիտ։ Այս Ուիլյամ Սմարթի խրադեցին, որ ամուսնացիր, 6 զավակներ, ասավոր չէ։ Չէ, շնորհակալ եմ։ Ես ասավ, գչանամ այս բզիկներուն հոգտանի։ Բարոն Ուիլյամ Սմարթ, 6 հատեն, չուրին չէ։ Ասավ, ասված գոգն է։ Դարիներ անցան, Ուիլյամ Սմարթ չամուսնացավ։ Բզիկներուն հոգ կտաներ, թե դուրս կաշխատեր, թե դունը հոգ կտաներ այս 6 բզիկներուն, զավակները մեծան։ Իր աղջիկներեն մին մեծավ և ամուսնացավ։ Մայիսի 2-րդ կիրագին էր, եկեղեցի քնած։ Այն օրվա բադվերին գքարուզեր մայրերու մասին։ Մայիսի 2-րդ կիրագին մայրերու օր է։ Եվ մայրերու մասին գքարուզեր։ Այս դիգինը լսեց։ Բատկամին վերջավորության գնաց բատվերին շնորհակալ չունու այդ նետ։ Ասար իրավես շատ կեղեցիկ և գարևոր բատկամ մներ։ Բայց ասար բատվեր իպ գուզեմ պամ ասել, ես իմ գյանքիս մեջ մայրը չեմ դեսած։ Մեր դունը, մեզի հոգտանողը 6 զավակներ հայրը սեղած է։ Եվ հայրը շատ օգնած է մեզի համար։ Հիմա, որ ես ամուսնացա և զավակն ունեմ, հիմա գսկամ, թե հայրս որչապ հոգնած էր մեր դանը մեջ։ Ասավ բատվելի հարցում ունիմ, կարելություն չի գա, որ հայրերու օր մնալ ունենանք։ Օրը հայրերը բատվենք։ Ասավ աղջիկս իրավունք ունիս։ Լավ, ասավ ինձ ինչ կխրատես, ինչ ընամ։ Ասավ ես կխնախնեմ, որ երկրին նախարարներուն հետ խոսիս, ծևոմը։ Երես փոխաններու հետ խոսեց։ Եվ այս դիգինը այդպես արավ։ Իրենց քաղաքին երես փոխաններուն հետ խոսեցավ։ 1-2 նախարարներ կային անոնց հետ խոսեցավ։ Եվ գտեսնենք, որ 1972-ին ամերիկյան կառավարությունը որոշեց հունիսի 3-րդ գիրագին հայրերու օր։ Ուիլյամ
smart seramit irabes vor seramit ants me yegadze ais ants vercheres nayev amergayi me chirk mta bazet anglerenov sem ev hayerenov atarkmanenk parenthood by proxy parenthood by proxy vor kradze doktor Laura Schlesinger. Laura Schlesinger. Ինչ ասել է բայց proxy. Proxy փոխանորդ ասել է։ Փոխանորդ։ Եվ եթե թարգմանենք այս գիրքը, ծնողը ըլլալ փոխանորդությամբ։ Ծնողը ըլլալ փոխանորդությամբ։ Փոխանորդ։ Այսինքն ծնողային բարձականությունը ուրիշին հանցնել։ Մի՞թե ասեք, որ գա այսպես։ Այո, գա։ Գա աշխարհի մեջ։ Ծնողային բարձականությունը ուրիշներուն կհանցնեն երբեմն։ Իսկ նաև աշխարհի մեջ գա Ուիլյամ Սմարթի նման հայրեր և մայրեր։ Սուրբ գիրքին համաձայն Ճշմարիտ հայրը Աստված ինքն է։ Եվ Հիսուս իր քարոզության մեջ մեզի աղոթել սորվեցուցասապ։ Երբ կաղոթեք ասավ, այսպես աղոթեցեք։ Հայր մեր, որ երկինքն ես, քու անունդ սուրբ ըլլա, քու թագավորությունդ կա։ Եվ շարունակեց անշուշ, դուք կարողանալությունը գիտեք։ Այնպիսի աշխարհի մեջ կապրենք, որ հայր փարը շատ կարևոր է։ Կարևոր փար մնա այս հայր։ Միացյալ Նահանգներու նախագահը Ջորջ Բուշ ասաց է. Հայրությունը ամենամեծ դիտողն է և շատ ավելի կարևոր քան երկրային ոյևէ բաշտում։ Միացյալ Նահանգներու նախագահը ասաց էր 8 տարիներ առաջ. Հայրությունը ամենամեծ դիտողն է։ Եվ շատ ավելի կարևոր է, քան երկրային ոյևէ բաշտում։ Երբ իրեն հարցուցին Ամերիկայի ամենամեծ բաշտումը ինչ է, ասավ հայր ըլլալ։ Ասին նախագահ ասավ ոչ։ Հայրը լավ ասավ շատ ավելի կարևոր է, քան թե նախակահմը ըլլալ յուրին։ Եվ Սուրբ Գիրքի մեջ կտեսնենք տարբեր հայրեր, օրինակներ ունենք։ Նոյ նահավետ, հավատքով նոյ բատկամ առնելով աստուծմե, թեր չերևցած բաներուն համար վախնալով դաբանը շինեց։ Եվ նոյ շատ լուրջ հայր մներ։ Գիտեք ինչու՞, իր երեք զավակներուն և երեք հարսերուն փրկության պատճառ ենք եղավ։ Նաև շատ կարևոր է հայրեր, որ հետաքրքրվին իրենց զավակներու հոգևոր կյանքով, անոնց փրկությամբ և անոնց ավաշխարությամբ։ Այո, կարևոր է հայրը այս աշխարհի մեջ 70-80 տարի իր զավակներուն հոգ տանի, կարևոր է, բայց չմոռանք, որ նաև հավիտենականությունը ոչ թե 80 տարի է, 80 միլիարդ տարի է։ Եվ 80 միլիարդ տարին հավիտենականության մեջ քիրքիմը մեկ էջն է միայն։ Սուրբ Գիրքի մեջ կտեսնենք տարբեր հայրեր, մեծ հայրեր, Աբրահամ։ Աստված Աբրահամի ասավ, քո մեկ հատիկ որդիդ, որ գսիրես, թուն Իսահակը, որ գսիրես, ինձի դուր, ինձի համար զոհե Իսահակը։ Ինչ ասավ հայր Աբրահամ, երկու պար ասաց է, երկու պար, սիրով ով դեր, սիրով ով դեր։ Եվ հաջորդ արդու գանուխեն արդնալով
Arab ir avanagı, Arab paydir, Arab ir zavagı, Arab ir tanagı. Tanaknal Arab. Bu tanagin bet güdünler. Zohi. Bu duyu diçerer targor. Zohi ruger targor. Tanaknal Arab. Naev gedesnenk uriş mit zayrman. İsahak. İsahagi haçortes hagup. Եվ նաև Հովսեփ, Հովսեփալ, շատ լուրջ հայր եղած էր։ Գբատմվի որ բատմությունն է այս։ Հորմը աբսլամ մեկ զավագը, ոջիրմը կորզելով, թադավարութենե մը ետք, մահվան թադավարդվեցավ։ Հայրն ուներ, զինք շատ կսիրեր, խեղջ հայրն եղվեցավ։ Երբ լսեց, որ իր զավակը թադաբարձված է, և զինք պիտի քնթագա արեն, հայրը խորեցավ, որ ինչ կրնամ անել, ինչպես կրնամ օգնել իմ զավակիս այս վերջին օրերում, և քաղափարը հաղացավ, քնած պանդ, պանդաբերեն արդունություն արա, որ իր դողուն սենյակը մտնե։ Եվ բահմը իր հետ անցան է։ Պանդաբեդը դեսնելու, որ դուղում վերջին օրերն է և հայրը շատ աստված է, լավ ու մեր պարեգամը մդիր, գարդոնեմ, որ դուղութ է ճամանակ մը անցան է, մդան, պավագան խոսել են վեր, հայրը դուղում ըսավ, որ Ես այմ հակուսներս պիլանեմ, դուն իմ հակուսներս կաղգնիս, ես ալքո հակուսներս կաղգնիմ։ Եվ կիչ ետք պանդաբետը գուկա, դուն կուլուխը ձրած տուրշել, որ ուշադություն չնեն։ Դղանսկից ուսավ, որ չի հայրիք, չի գր Հակուսները պոխեցին, կիչ վերջ պանդաբետ եգավ, թուրը պացավ և երիդասարդը տուրշելավ, բայց երիդասարդը այնպես հակած էր, հորը հակուսները, կուլուխը ձրած էր, բահակները ուշարջուն չորին։ Երկու օր վերջ արդուգանուխ էր, երբ այս պանդարյալը պերին, Արդվաժամը չորսի է դեները ամեն դեղմոտ է և կնթագայրեցին զինք։ Կնթագահրել են բերջ, պանդի բատաստանով նորը պամը դեսան։ Հայրը մերած է, հայրը զողված է, և դղան ասադիթավ ոգնած։ Պայց հայրը հավադացյալ էր դուղոնսավոր Եվ եգեղեցի հաջախ է, այս է, որ գուզեմ կեզ մեր, ուրիշ պամը չեմ ուզար։ Եվ գբատմվի, որ դղան այդպես առավ, և ուսկսավ եգեղեցի հաջախել, և ավաշխարետ։ Եվ ուսկսավ դեր Իսուսի համար աբրիլ։ Սիրելի ու հնազանդինք աստուդով։ Եվ ասի գկտնվի մաղաքյան մեկ վեցի մեջ, որ գսե հնազանդեցեք աստուդով։ Աստված այսպես գսե։ Դղան իր հորը, ձարան իր դերոչ բադիվ գնե, մաղաքյան մեկ վեց։ Եթե ես հայր եմ, իմ բադիվս ուր է, եթե ես դեր եմ, իմ վախս ուր է։ Աստված, որվես հայր մեզ գխրադ է, ու իհարգին մեզ գբաչ է, որվեսի իրեն թարլանք, ավաշխարենք ու խոստովանինք մեր մեղկերը ու պրգվինք, ու անոր սրպության հաղորդ ըլանք։ Աստված մեզ գբաչ է երբեմն, այո, թուք իպր զունողներ, եթե զավագը չարություն մնե գզարնե էր ծերքին, անշուշտ, գզարնես, որ կանի որ գադես, ոչ, իր լավություն ու գզես,
եթե 3 տարեկան բուզդիկը դուսկիով մը գխագոր անգորինին վրա, ծնող մի ինչ կնե, վնասյունի գսե եղբայրաս, վնասյունի, դուսկի է, թող խաղա, թե որ ծերքեն գարենք, և գբաչենք երբեմա, Աստված երբ մի դեսնե մեզ, որ սխալ ճամփումը մեջ ենք, շիտակ չենք երթար, որ սխալ է, մեզ հոն գբաչի դեղմա, գգեցնե, որը մեզ գսիր է, չուզեր որ այդ սխալը չարունակենք, Աբիդարանս Ղուգասու 15-րդ գլխու մեջ ունինք բարձր չափանիշով հայրմը, բարձր չափանիշ, անարակ որդին հայրն է, շատ լիցուն է այս գլուխները, այս գլուխը շատ լիցուն է, և հոս կհանդիպինք բարձր օրմա, մեծ հորմա, բարձր չափանիշով հայրմա, ինչ էրավ, պատմությունը գիտեք, որս ինձ մի լավ գիտեք, անարակ որդին եկավ և իր հորը ասավ, հայր, ինձ իմ բաժինը ստոր, ես իմ նյութական բաժինը սկուզեմ, ես վիդերսամ ազատ պիտի ապրի, գիտեք երիտասարդները միշտ ասուզ են, մեր զավակները այսուզ են, գուզ են ազատություն, անգախություն, ո, հայրը սալգս է, ամեն պանի գխարնվի, մայրս արկեր կլլա, երանի այսուզ ազատ լլա, միրտան։ Անոմար գարկմը երգեներու մեջ, այդ ազատությունը ունին զավակները, Միացյալ Նահանգներու մեջ ունին, Եվրոպայի մեջ ունին, բայց հարցում ունիմ, արդյունքին երբ 18 տարեկանին վերջ ազատ է և գրնա թուրս ելել, միայն եկեք բահմա այսպես, արդյունքը մեր երկիներու մեջ ավելի լավ է, որ մեր զավակները մեր շուրջ են, թե ոչ երբ զավակները 17 կամ 18 տարեկանին անկախություն կարեն և ազատություն, ձեզի պատասխանեմ, բայց արդեն դուք գիտեք և ես կուզեմ հետո ձեզի ալսել, Միացյալ Նահանգներու մեջ և Եվրոպայի մեջ, երբ զավակները ազատություն և անկախություն կարնեն գներեք, արդյունքները միշտ ավելի վատ եղած է։ Ես հիմա չեմ խոսիր հավատացյալ երիտասարդներու մասին կամ երիտասարդներ, ոնք տարբեր են, բայց ընդհանուրը, որ ոչ հավատացյալ չեն, ինչ խղճալի վիճակներ կա։ Հայր, խոսեցավ, հաջիս, իմ բաժինը սուր, ես կուզեմ երթալ առանցին ապրել։ Ընդհանրապես, մեր երկիներու մեջ Հիսուս երբ այս պատմությունը պատմեց, Բաղեստինի մեջ պատահածի, միջին արևելքի մեջ պատահածի, միջին արևելքի մեջ մենք ժառանգ չենք ուզեր մեր ծնողներին ոչակարնենք, երբ իրենք ողջ են, եթե ծնողը ինքը սիրահոժար դվավ, անի տարբեր նյութ է, բայց ծավակ մը գա և ասի հորը, հայրիկ ինձ իմ ժառանգս տուր, տրամս տուր, իրավունքս տուր, և ես հոս եկավ, ունեցածս հաջի, իմ ունեցած բաժինս ինձի դուր, գուզեմ բաժինս առնել և երթալ, սովորություն էր, որ պետք է հայրը մեռածը լա, բայց թեր ողջ էր, բայց հոս հայրը թեր ողջ էր և ընդունեց հայրը, երկրորդ գտեսնենք պատմության մեջ, որ հայրը անոր ուզած զդվավ, գուզես կոր հրամատ, այո, հրամ է, այս հոր համար շատ դժվար էր, ճյուրինչեր հոր համար, թրամը արնե և բիդերթա և մանաման, հայրը գագնգալ էր, որ վաղը աբակային այս տղան ինչեսի իզախսե էր թրամը, ընդունեց հայրը իր դուղուն առաջարգին։ Երորդ, երբ որ դունը ցիկերով դղան քնած, հայրը միջամուխ չեղավ, հայրը ձարաներ չգրգեց, իր դուղուն ետևեն, եվ չսավ, կացեք, նայցեք, իմ դղաս ինչ վիճակի մեջ է, նայցեք ինչ կնե, ուր է, ով են իր պարեգամները, ով են իր պարեգամույները, չսավ, այսօր համար շատ դժվար էր իր դուղուն քայլը, բայց դղան այդպես ուզեց,
երբեմն մեր ժավակներն ան կակմա որոշումներ գա որ տուն գշեսես կխրադես բայց ինքը գուզե աս հայրնալ բահմալրեց երբ դղան այդպես ուժեց չորորդ զավգին սիքերեն էդ հայրը գսպասեր անոր զավագը ցիկեց ու կնաց Պիսեք հայրը ինչ կներ, իրականության մեջ հայրը ըսպասեց։ Անոր անունը իր ընտանիքին չէր սրբած։ Շատ մահայրեր իրենց զավգին անունը գսրբեն, շատ մահայրեր կա։ Այսպիսի բարակայինը գսրբեն իրենց զավակներուն անունը։ Եվ շատ մահայրեր գսեն, ես 4 զավակ չունիմ, 3 ունիմ, սրբած եմ զինք։ Սրբած եմ, ոչ թող կա, ոչ թող այցելե, ոչ այն ձեր տխոսի։ Գան։ Գան այսպիսի օրինակներ։ Եվ շատ կան։ Այս հայրը սպասելով արդոնեց, որ զավակը ինքզինքին կա։ Սպասեց հայրը։ Բայց այս հայրը ուրիշ ակնկալություն ուներ։ Եվ գուզեր, որ իր զավակը ինքը ինքզինքին կա։ Ամենա օգտակարը մարդ արարածին գլա, երբ բահմա թուրը գոցե, սենյագիմը մեջ, կամ դիղմը, կամ փուլուրմը, լեր ելածե, ինքզինքին ու կա և գխորի, որ ես ինչ ըրի։ 18 անգամ անցիմը գխարադես մտիկ չներ։ Բայց երբեմն մեր սիրելիները, մեր զավակները ինքզինքին ու կան։ Անի շատ ավելի կարևոր է։ Մեր կյանքի մեջ պատահած է։ Մեզ ամեն մեկուն կյանքի մեջ կպատահեցի։ Երբեմն մարդիկ մեզի կխրատեն, մտիկ չէին ուներ։ Բայց բահմը գուկա, որ թուն այլևս ինքզինքիդ գուկաս, եւ գուխորիս, որ ես ուր եմ։ Ինչ արած եմ ես։ Ինչու այսպես եղած է։ Արդյունքը ինչ եղած է։ Ինչու այսպես եղած է արդյունքը։ Հայրը շատ չուզեց խոսի, բայց ուզեց, որ ինքզինքին կա դղան։ Եվ Սուրբ Գիրքին խրալ է իրականության մեջ այս է։ Երանի ամեն մարդ, ամեն անձ բահմը խորհի իր մասին մտածե։ Եվ այս տղան, այս երիտասարդը, այս հարուստին տղան, իր ձնողին հարուստությունը ցիկելով դեղմը կտնվեց ավիմա, եւ հոն ինքզինքին եկավ, երբ խոզեր գարազեր, եւ շատ մեծ փափակ ուներ, այդ օրերում փափակ ուներ, խոզերուն գերած ուդել, պայստանդերը ասած էր, որ այս կերագորները, այդ աղդոտ կերագորները էին, այս կերագորները խոզերուն է, քեզի չէ, թուն չես կնարու դել ասոն։ Եվ ինք պապակեցավ, որ այդ խոզերուն կերագոր ուդ է, բայց ազնված չէր։ Եվ հոն է, որ ինք զինքին եկավ, ես ինչ էրի, ուր էի և ուր հասադեմ։ Եվ ես կգնգալեմ, որ այս հայրը գսպասեր և ուրիշ բան մարավ իր դուղուն համար, գաղոտ էր։ Իր դուղուն նյութը շնորհած քահուն կբերեր։ Շնորհած քահուն դարավ, ով հայր, թուն իմ հայրս ես և դուղուս հայրն ես, թուն դուղուս խոսիր։ Ես խրադեցի խոսեցա, բայց մի դիկ չրավ, հաջիս թուն իրեն խոսիր։ Եվ ասի մեզ տեր խաղթավ։ Եվ նաև գիտեսնենք 5-րդ այս հայրը ներող հայր մներ, դղանսավ, հայր
հիրույն դեսավ հայր դուղուն, հայրը ինք վազեց դուղուն ետևեն, ինք վազեց և անոր բարանոցին վրա ինգավ, խամպուրեց զինգտում պերավ, երբ դղանսավ, հայր, ես արժանի չեմ կու որդիտ ալնալու, ինձի կու ձարաներետ մեգարը, կու կերիներետ մեգարը, կու վարձկաներետ մեգարը, հայրը լսեց այս, լսեց այս հայրը, եվ ասավ դղում գեծիր կիշվա, լավ, չուն խոսեցար, հիմա ես ալ խոսին, եվ հայրը ասավ, դվեք այս դղում նոր բատմուժամմա, նոր հակուսմա, դվեք նոր գոշիկմա, անոր ծերկը ձրեք մադանիմա, դեսեք, դղան ինչ կխորեր, հայրը ինչ կխորիգար, դղան կխորիգար, ով հայր, ինձի կերիր է այս տանը մեջ, որ ես արժանի չեմ, իրավուն կսարի, թրամը սարի, ժարան կսարի, ամեն պանարի, կատոտ եմ, դախատոտ, նոր հակուս տվեք, նոր գոշիկ տվեք, նոր մադանի տվեք, և ոչխար մմորձեցեք, եկեք և ուրախնանք, եսեք դղան ինչ կխորեր, անոր բադասխանը ինչ տվավ, Երեմիայի մեջ կգարտանք, Երեմիան 31:1, կեզ կու անունը տիր, ես կեզ վիտսեմ, բայց տունք անունը տիր, կեզ հավիդենական սիրով սիրեցի, անոր համար ողորմությամբ կեզ ինձի կաշեցի, այսպես կսե մեր հայրը, այս կյանքի մեջ հայր ըլլալ թյուրին չէ, հայրերու հարցուցեք, հայր ըլլալ թյուրին չէ, Հիսուս լերան կարուսի մեջ 15 անգամներ հայր պարը գորդադեց, և սորվեցուց մեզ, որ մեր աստվածը հայր մեր է, որ մեզի հոգ կդանի, ինչպես որ թուք հոգ կդանիք թեր զավակներում, հայրն ալ այսպես, և նաև այս հայրը, գիտեք որոնց հոգ կդանի, թրջուններում, աստված հոգ կդանի ամեն մեկ թրջունի բերութի մեջ, և լիպանանի մեջ, այս թրջունները, որ երբեմն ծեր բադուհաներուն արջև գլան, ծեր դուրերուն արջև, դուներուն արջև գլան, կաղափար ունիք, որ աստված օրական անոնցումով գհետաքրքրվի, Հիսուսին կզավ, աստված ամեն մեկ օր թրջուններով գհետաքրքրվի, ես ձեզ արձում ունիմ, գրնակ վարը բադասխաներ, օրմը բերութի մեջ տեսակ թրջումը, որ անոթութենը մերած է, բադուհանիտ արջև թրջունը մերած է, անու համար Հիսուս հարութենեն ետ, Մարիամ Մագդալենացի եսավ, ես կելեմ իմ հորսկով ու ձեր հորսկով, ունինք ուրիշ պատմությումը, հայրմա անզուգական սիրով, թե իր գյանքը և թե ալդղուն գյանքը շահեցավ, գպատմվի, որ երիտասարդմը չար ընգերու հետ ընգերակցություն գներ, և այս երիտասարդը իր հորը հանդեպ աբստամպեցավ, բատճար աներ, որ հայր իրեն թրամ գուդար, ամեն շապատ թրամ գուդար, չար ընգերակցությամ գերտային պախտախաղի, պախտախաղը խաղային, հայրը լսեց ասին, և ստավ որ դղաց ասկև էր, ես կեզի թրամ բիի չինամ, եթե բուդուղ բիդու դես, բուդուղի չոր բիդի խմես, սանդուիշմ բիդու ես, օգտագար գրում, կիրկեր բիդի կնես, լուրջ կիրկեր, հավատքի կիրկեր, այո, պայց, պախտախաղի համար չի գա, դղան իր ընգերներն ասա, որ ես այլևս ես չեմ գրնար կալել, որվև դեպ հայրս այլևս ինձ իտրան բիլի չի դա պախտախաղի համար, մի քանի որ դղակն է նեղվեցան, հետո մի քանի դղակ կիչմ այսպես շատ մակուր չեին, այս երդասարդին խրատ մտուբին եվսին, դեսսին, լավակույնն է որ, թուն ծևովմը հորդ մերցն ես, և կանի հայրդ այդ չապ տրամ ունի, և թուն մեկ հատիկ դղան ես,
իր հարուստությունը քեզի կմնա։ Լավ դղանը սա որ ինչ ունեմ, ինչ ես, ուրեմն երդասարդները մեկը սա որ ես ասավ շուգայեն շատ սուր թանակ մքնած եմ։ Եվ այս երկիներում մեջ արգար, միս թանակ կլա և սուր։ Եվ իր քրմանեն հանետս ավդես, ես ասի կնած եմ շուգայեն, շատ սուր թանակ մնե, ասի քրմանըդ կբահես, օրմը երբ հարմար ժամանակ մգա խորըդ մեր սուր, և խորըդ պոլոր սրամները կեզի գլան։ Դղան սա որ գլամը, սա այո գլամ, որը հայրդ այս կեզի տրամբիրի չի դա, էտ ուն ուրդեղ են տրամբիր ունենաս, և ահա մի քանի օրը մի զեդա չես կարգոր, առաջ կուկա իր պախտախաղ գուրախանային, թինի մը գխմեինք, հիմա պամ ես ես, ներգա չես, դուղուն այդ թանագը դվավ ուսապարեյան, ասի կրբանըդ պահ է, եթե օրմը հորդ հետ առանցինը լաս, մեր, ներողջան, մեր սուզինք, և իրավես այս երդասարդը իր թանագը կրբանը պահեց, հայրը լսեց այս ինչը, օրմը հայրը դուղունը սա որ, դա ասավ այս արդու կորձ մի երդար, մի ասին կիչմը բուդույ դի երդանք, անդարներու գողմը երդանք, հայրը դուղա ասկսան կալել թեպի անդար և թեպի ծոր, բավական խիտ անդարներ էին, հայրը իր կրմանեն թուղթեր հանեց և ասավ դղաս, ասի մեր բանքի թուղթերն են, ինչ որ ես թրամ ունիմ, հոս հիշված է, իմ անունով ուսե ասի, պայց ես կո անունի դա թրած եմ, որ եթե ես մահանամ ոյ մեկ օր անագնգալ հանգարձագի, թու ընգերթաս այս թրամները գարնև, այս պոլոր թրամները դղասկեզի են, կիչմը դղան ապշեցավ, հետո հայրը ուրիշ թուղթեր հանեց կրվանեն, ուրիշ թուղթեր, դղասը ասավ, ասի մեր դունի հողերն են, թապուն է և մեր հողերը, գալվածները, հաջիս ասուն կավքովոտ պահե։ Հայրի գսավ, հարցում ունիմ, ինչու գուրաս այս թուղթերը ինձի այսօր և այս վաղոն, դղասը դուսեցի, որ կրվանըդ, կրբանիկ մեջ սուր ծանակ մգա, և թում որոշած ես ինձի ասպանել, և նույնիսկ հիմա կետեմ, որ այդ ծանակը կու կրբանըդ է, եթե օրի մեկը, եվ որ մենք դունն ենք, բերութի մեջ ենք, շրջանակ, թրացիներ, եթե ինձի պիտի ասպանես, հոգին ասավ դղաս, մարդուն հոգին անուշ է, թուն ինձի պիտի զարնես, գայրի սրդիս գողմ են, մի քանի անգամ պիտի զարնես, բայց ես պիտի բորամ, եթե բորամ, թրացիները պիտի կան, եթե թրացիները կան պիտի ասեն, որ ոչակորդություն մգա, և վերջը վերջը ոստիկանության լուր լինան, և քեզի պիտի բռնեն, ու պանդն էդ են, դու հասուսավ, քանի թանագը կրբանըդ է, և ոս հիմա մեկը չի կա, մենք անդարներում մեջ ենք և ծորի մեջ ենք, ես կնախնդրեմ, որ հոսիս ասպաններ, պայցեցավ դղավ, առաջ որ այս զիս ասպանես, եգուր կեզի համխուրեմ, և հայրը համխուրեց իր դղուն, հազիվ համխուրեց դղան շատ աստված էր, և անագնգալի եկատ էր, և դղան ասկսավ ինքը լալ, և հորը ոտկերուն պատտվեցավ ուսավ հայրիկ ներեզիս, ներեզիս հայրիկ, հաջիս ներեզիս, և հայր ու դղա միասին դուն վերադարձան։ Որդիներ, ձեր ծնողներուն հնազանդ եղեք դերոճմով, վասնձի այդ արժանին, բադվե քու հայրդ ու մայրդ, որ առաջին բադվրանքն է խոսնումով։ Մենք բարձականություն մնենք, բադվեք ու հայրդ ու մայրդ, հայրդ ողջ է, ձեր հայրերը գարկնը հայրեր ողջ են ուստայն, այսօր եթե կեզ մեհերու երեն հերացայմ արը, շնորհակալություն հայտնե, իր պոլոր ըրած
հոգնություններում եւ սիրո ցանկին համար, որ քեզ շատ սիրեց։ Նաեւ հայրեր մարդականություն ունեն։ Հայրեր մեծ պարտականություն ունեն։ Այո, գաշխադին, կուսավագդ, հացի պետք ունի, ջուրի պետք ունի, դպրոցի պետք ունի, օգնության պետք ունի, բայց նաև հայրեր վարդականություն ունեն, որ իրենց զավակներուն աբաշխարության առաջնորդ են, փրկության առաջնորդ են։ Գյանքի մեջ առաջին անձը թիվ մեկ, որ քու զավգի աբաշխարության խրադը պիտի դրվի հորմենը։ Եթե հայր մը չի խրադե, ով պիտի խրադե։ Ուրիշները գրնան խրադե։ Եվ լավակույն ժառանգը, որ ծնող մը գրնացի քել իր զավգին, հոգևոր գյանքն է, աբաշխարությունն է։ Լավակույն ժառանգը, որ գրնաց սիկել քո զավգին, դեր Իսուս Քրիստոս ինքն է։ Երկու անձեր կոնե, երկու անձեր մեծ գումարներ սիկեցին իրենց զավգին։ Առաջինը Օնասիս էր, Օնասիս հույն, այդ հարուստ անձը, շատ ուրախացավ իր դուղուն դարեթարցներ, օթանամը նվեր դվավ, գարչությամը վեր, հայրը նստած գաշխատեր, լուրը մտվին հորը, շատ կծավինք, դղատ ատենքի օտագայան են, վերաթարնալու ադեն, երկու օտանամներ իրարուս արնվեցան ու այրեցան, դղատ այրեցավ ու մերավ, մահացավ։ Հայրը, այդ մեծ հայրը, 75 տարեկան էր, բստիկ դուղումը մեզ սկսավ ուսավ, Երանի իրեն թրամ ունենայի, միայն հիդիկ կնեի, հիդիկ։ Ինչ օգուտ է ասավ այս բոլոր դրամը, երբ դուղուս մահվան պատճառ եղավ։ Անցյալ տարի էր ամերիկայի մեջ ուրիշ հարուստը, Մեյդոֆ անունով, Մադով, Մեյդոֆ, հարուստ։ Հայրը դժվարություններ ունեցավ նյութական, բայց դեռ դղան թուրսն էր և բավական հարստություն ցիկած դուղուն։ Հորը լուրմը դարին, դղատ իր տանը մեջ անցնացման եղածը, ինձ ինքը գախածը, միլիարդերի զավակ, Երանի եսավ այդ բոլոր դրամը չունենայի։ Հորմը ակնկալությունը իր զավակեն, ինչ կակնկալեն մեր հայրերը իրենց զավակներեն, հնազանդություն, թե իրենց և թե Աստուծո, հնազանդություն, Աստուծո և ծնողքի։ Շարունակել թրագանը, հայրը կակնկալ է, որ իր զավակը իր կյանքի մեջ թրագանը տեսնե, պոզիտիվը տեսնե և անի շարունակել, ինչ որ հոր մեջ կգտնվի, հայրը կակնկալ է իր զավգեն սեր, հարկանք, խրատ մտի գնել, վստահություն, պապկանգադություն, համերաշխություն, բարի ընկերակցություն և հայրը կակնկալ է իր զավգեն աշխատասիրություն, և հարադեպություն, և վերջին պատմությունով մը փակեմ այս հրվանյութը, ընտանիք մը, հավատացյալ հայր մը ուներ երկու զավակներ, հայրը սովորություն ուներ ամեն օր փուխերիկին առջև ձնգի գուկար և գաղոթեր, դարիներ վերջ, մարդը ձերացավ, մահացավ, գարշությամը վերջ, դղակը ուզեցին, դունին ծևը պոխել, դեկորեիշնը պոխել։ Եվ բստիկ դղան հանցն առավ այդ կորզը, որ պոլոր հին դեկորը պիտի պոխվի։ Բավական աշխատեցավ, երբ հաջորդ մի քանի օր վերջ մեզ եղբայր եկա, տեսա, որ ամեն բան պոխված է, պլած են, նորոգության պետք կգա, միայն հոմ պոխերիկին քո, ուր որ հայրը գաղոթեր, անի մնացեր այդպես, ասա որ եղբայրս, ասի ինչու այս է սիկարես, ասա որ անգեղծ բոլորը փոխեցի, բայց այդ տեղը ոչ, հայրս հիշեցի, ես իմ սիրելի հայրս հիշեցի, եթե գուզես, հաջիս աս կորզը տուն ստանցնե։
Լավսա։ Դա երկու օր վերջի գուր, ամեն բան փոխված դելա։ Երկու օր վերջ դղան եկավ, դուսիկ դղան եկավ։ Եսա որ հորը այդ ջունգի դիղը որ հետ կացի կաձե, անի մնացած է այդ վերջ։ Ասավ չէ որ մերի փոխեիր, ասավ անգերց չի գրծա փոխել։ Ես հիշեցի իմ սիրելի հայրս, այդ հայրս, որ մեզի ինչ մեծ զողություններով մեծացած է, եղբայրս ասավ, դունին բոլոր դեկորը փոխենք, բայց հաջիս ես երթում այս մեր հորը, ձունգի քալու դեղը բահենք ինչպես որ է, որովհետև ոչ մի գնացում փոխել, ոչ այս կծա փոխել, ես չի գրծա։ Եվ Հագարակ անոր դանը մեջ բավական փոփոխություն եղավ, այդ աղոտքի դեղը այդպես մնաց երկար տարիներ և միշտ կհիշեին իրենց սիրելի հայրը։ Որդիներ, ձեր ծնողներուն հնազանդ եղեք դերոճմով, վասնզի այդ է արժանի բադվե քո հայրդ ու մայրդ։ Շնորհակալություն, դերը ձեզ բոլորդ առատավես օրհնե։ Շնորհակալ եմ։